Պարալիզացված է Շիրակ, Արտաշեսյան, Շարուրի խաչմերուկները, քաղաքացիները պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, հատկանշական է, որ մեքենաների վարորդները դժգոհ չեն այս իրավիճակից, մտածեն Just go over there.
Ana Türkiye'li yerkin unenk talu. Afrek. Afrek. Ayo. Oti şey. Kiki çelnek ben zorla kovam. Afrek. Ben sınavda açız kanula. Ben sen tabi. Gel gidelim. Masuk kimiş kırdı. Sesini verin. Ben sana sunu yok. Ben sana sunu yok. Gelik mat Շարուրի եւ շիրակ խաչմերուկը ամբողջովին պարալիզացված է, զուգահեռ պարալիզացված է նաեւ Արտաշեսյան փողոցը։ Տեսնում ենք, որ ոստիկանական մեքենա է մոտենում։ Տեսնում ենք, որ ոստիկանական մեքենա է մոտենում։ Կկնում եմ, որ այս պահին փակ է Շարուրի և Շիրակ խաչմերուկը։ Մոտեցան ոստիկաններ։ Հրացորա ծանրա։
Ժամը քես ընդից եք հասել։ Բրա դեմն Կներեք։ Արած Թուրքի Հայաստան։ Օսիտական Նիկոլ։ Նիկոլ Հայաստան։ Դա ցաղը ցիգնատն է։ Yeah.